Fly One Armenia ավիաընկերությունը վերափոխում է հայկական ավիացիան։ Ընկերության օդանավերի շքերթն է։ Ավիապարկը համալրեցին Airbus A320 և A321 օդանավերը։ Վերջինն իրականացրեց ցուցադրական թռիչք՝ ջրային կամարի հանդիսավոր արարողությամբ։ Այս համալրումը միայն օդանավերի համալրում չէ մեզ համար։ Այն առաջին հերթին խորհրդանշում է Fly One Armenia-ի համոզվածությունը քաղավիացիայի ապագայի վերաբերյալ և հաստատում է մեր երկարաժամկետ ռազմավարությունը և արտացոլում է այն համոզմունքը, որ Հայաստանը մեծ հայտ է ներկայացրել տարածաշրջանում կարևորագույն ավիացիոն հանգույց վերածվելու վերաբերյալ։ Այս տարի Fly One-ի սեփական օդանավերի թիվը կհասնի 11-ի, իսկ ընդհանուր շահագործվող օդանավերինը 15-ի։ Airbus A321-ը համարվում է իր դասի առաջատար օդանավերից մեկը՝ բարձր արդյունավետությամբ, թռիչքային ճկունությամբ և ուղևորների համար հարմարավետությամբ։ Օդանավն ապահովված է ժամանակակից տեխնոլոգիաներով և նոր սերնդի հարմարություններով։ Հայաստանի Հանրապետության ավիացիոն շուկայի ամենամեծ կազմակերպությունը Fly One-ն է։ Ուրախ եմ այսօր այստեղ գտնվել նաև նոր օդանավի դիմավորման առիթով։ Առհասարակ պարկի թարմացումը ավիաընկերության և մեր բոլորի համար առաջնահերթություն է, որովհետև այն հնարավորություն է տալիս և ավել ծավալի ուղևորներ սպասարկել, և նաև ավելի անվտանգ թռիչքներ ունենալ։ Ընկերության ներդրումային ծրագրերի ընդհանուր ծավալը շուրջ 300 միլիոն դոլար է, որն ուղղված է ավիապարկի ընդլայնմանը, ավիացիոն ենթակառուցվածքների զարգացմանը, սպասարկման որակի բարձրացմանը, նաև Հայաստանի ավիացիոն անկախության ամրապնդմանը։ Fly One Armenia-ի նոր օդանավերը կնպաստեն նաև Հայաստանի տնտեսական աճին, զբոսաշրջության զարգացմանը և շուրջ 300 նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Շատ ուրախ ենք, որ հայկական ընկերությունները հետ չեն մնում միջազգային տենդենսներից, չափանիշներից և մատուցում են այդպիսի ծառայություններ։ Նախ շնորհավորում եմ Fly One ընկերությանը ձեռքբերման հետ կապված։ Հուսով եմ, որ ինքնաթիռների ձեռքբերումը կլինի շարունակական և ավիացիոն պարկը կհամալրվի։ Միջոցառման շրջանակում նշվեց նաև Սիլտեխնիքս ընկերության բացումը, որը հիմնադրվել է եվրոպական ավիացիոն անվտանգության ստանդարտներին համապատասխան և հանդիսանում է Հայաստանում իր տեսակի մեջ եզակի տեխնիկական սպասարկման կենտրոն։ Օդանավերը պարտադիր չէ, որ պետք է լինեն անպայման Fly One Armenia ընկերությանը, բոլոր միջազգային գործընկերները, օպերատորները, որոնք որ վայրէջք են կատարում Հայաստանի Հանրապետության Զվարթնոց օդանավակայանում, կարող են դիմել ապագայում, որպեսզի ստանան տեղ սպասարկում։ Այսպիսով, Fly One-ը շարունակելու է ընդլայնել իր ավիապարկը, զարգացնել միջազգային ուղղությունների ցանցը և ներդրում ունենալ Հայաստանի ավիացիոն անկախության բարձրացման ու մեր երկրի՝ որպես տարածաշրջանային ավիացիոն կենտրոնի դիրքերի ամրապնդման գործում։